Evra Horrti Martuira Munkneri Hans Nakatar Dunia Miatovice, Adrbejani Nerkin Gorterin Akhararin Ughvats Namakum, Matahokutune Haitner Adrbejani Gedabai Shorjani Soyudlugyugum, Bnapahpanakan Bogoki Tsuitsere Chnsheru yev Masnakitsneri Zerpakalutyunneri Veraberial. Hans Nakatari Khoskov Vostikanutyan Kohmits Tsutsararneri Nakatmamb Anhamachap Uzhi yev Hatuk Tekhnikayi Kirarumu Martuira Munkneri Lurj Khakhtume. Hashvi Arnelov Bogoki Aktsianeri Khagagh Bnuyte Miatovice Pahanjel e Parzabanel Khagagh Tsuitsere Tsrelu Iravakan Քերը եւ հիմնավորումները, ինչպես նաեւ պահպանել հասարակական կարգի պաշտպանության ազգային արձանագրությունը։ Հանձնակատարն ընդգծել է, որ բողոքի ակցիաներից հետո Սոյդլու գյուղում մուտքի սահմանափակումները լուրջ մտահոգություններ են առաջացնում տեղի բնակիչների մարդու իրավունքների ներառյալ ազատ տեղաշարժի եւ գաղտնիության նկատմամբ հարգանքի վերաբերյալ։ Նա նշել է, որ այդ միջոցները խստորեն սահմանափակել են նաեւ անկախ լրագրողների, իրավապաշտպանների եւ իրավաբանների օրինական գործունեությունը։ Չինաստանն ի տարբերություն Հյուսիսատլանտյան Դաշինքի անդամ երկրների Ուկրաինային զենք չի մատակարարում եւ այդպիսով հակամարտության ընթացքում կրակի վրա յուղ չի լցնում։ Հայտարարել է Չինաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մաունինգան։ Նրա խոսքով զենքի արտահանման հարցում չինական կողմը միշտ զգուշավոր եւ պատասխանատու դիրքորոշում է ցուցաբերում։ Մաունինգը պարզաբանել է, որ Պեկինը խստորեն պահպանում է միջազգային իրավունքը եւ կատարում իր պարտավորությունները միջազգային հանրության առջեւ։ Մենք միշտ օբյեկտիվ եւ արդար դիրքորոշում ենք որթեգրել Ակտիվորեն նպաստելով խաղաղ գործընթացին եւ բանակցություններին, հայտարարել է դիվանագետը։ Իսրայելի խորհրդանի պատգամավորները ձայների մեծամասնությամբ երկրորդ եւ երրորդ ընթերցմամբ հավանություն են տվել դատական բարեփոխումների առաջին փաթեթին։ Փաստաթղթին աջակցել է 64 պատգամավոր, որոնք ներկայացնում են կառավարող կոալիցիան։ Ընդդիմադիր 56 խորհրդարանական բոյկոտել են քվեարկությունը եւ լքել խորհրդարանի դահլիճը։ Իսրայելական մամուլն ընդգծում է, որ երկրի պաշտպանության նախարարը, որին ընդդիմությունը ծայրահեղ աջ կառավարության ճամբարում անվանում էր բանականության ձայն, նույնպես կողմ է արտահայտվել օրինագծին։ Առաջարկվող դատական բարեփոխումներն արդեն մի քանի ամիս է աննախադեպ բողոքի ցույցերի պատճառ են դարձել։ Այսօր վաղ առավոտից Կնեսեթի մոտ հավաքվել են դատաիրավական բարեփոխումների շուրջ 20,000 հակառակորդներ։ Քվեարկությունը սկսելու պահին ձերբակալվել է 19 մարդ։ Գործադուլ են հայտարարել Իսրայելի 100 խոշորագույն ձեռնարկությունները։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Նեթանյահուին հորդորել էր հետաձգել քվեարկությունը եւ փորձել ընդունելի համաձայնության գալ ընդդիմության հետ։ Բեռնատար նավի վրա, որը Թուրքիայից Կերչի նեղուցով մեկնում էր Ռուսաստան, պայթուցիկի հետքեր են հայտնաբերվել։ Հայտնել են անվտանգության Դաշնային ծառայության հասարակայնության հետ կապերի կենտրոնից։ Փորձագետները հայտնաբերել են երրորդ կողմի միջամտության նշաններ նավի կառուցվածքային մասերում։ Գերատեսչությունից հիշեցնում են, որ անվտանգության նկատառումներից ելնելով ստուգում են Կերչի նեղուցով դեպի Ազովի ծով մեկնող նավերը։ Նշվում է, որ նավը մայիսին եղել է Ուկրաինական Օդեսայի շրջանի Կիլիա նավահանգստում, ապա հուլիսին թուրքական Տուզլա նավահանգստում Բեռնատար նավի անձնակազմն ու անունը փոխվել են։ Նավի անձնակազմին հրահանգվել է լքել Ռուսաստանի տարածքային ջրերը։ Մերին Էրսիսյան, Լուրեր։